Մեր Տեր Հիսուս Քրիստոսին, մեր Աստծուն փառք լինի։ Այսօրվա թեման, որ պիտի ձեզ հետ կիսվեմ, անվանել եմ սրտով դարձ առ Աստված։ Իհարկե, խոսքը գնալու է մեր սրտում Աստծուն դառնալու փոփոխությունների հետ։ Մենք պիտի տեսնենք իրական դարձը, իրական ապաշխարությունը ինչից է սկսում եւ ինչ փոփոխություններ է բերում մեր սրտում եւ դրանից բխած ինչպես է փոխվում մեր կյանքը։ Ապաշխարել նշանակում է դառնալ։ Իհարկե ոչ թե դառնալ ցանկացած տեղին, այլ դառնալ առ Աստված, դեպի Աստված։ Տեսնում ենք, որ ապաշխարելը Աստծո պահանջ է եւ դա մեր համար կարեւորագույն պահանջ է։ Առանց դրա մարդը կյանք չի ունենա։ Առանց դրա մարդը կկորչի, որովհետև մարդը իր ծնված օրից մեջքով Աստծուն է, դեմքով դեպի կորուստը։ Այս պատկերավոր ասած։ Որովհետև ինքը իր ծնված օրից ապրում է մի կյանքով, որ այդ կյանքի պտուղները, արդյունքները մեղք են, չարություն են, անիրավություն են, եւ դա իրան կորուստ է տանելու։ Եվ քանի գնում է, ավելի մոտենում է այդ կորուստին, եթե ճանապարհի մեջ շարունակում է ընթանալ։ Եվ Տերը պարզ ու հստակ խոսեց այս մասին, որ եթե մենք շարունակենք այդ ընթացքով, մարդը շարունակի, դրա վախճանը կորուստ է, դրա վերջը ավիտենական տանջանքն է, դատաստան է։ Եվ տեսնում ենք Տիրոջ խոսքը այսպես հնչեց, ասեց. եթե չապաշխարեք, ամենք դել կկորչեք։ Այսինքն չկորչելու համար ձեզ անպայման անհրաժեշտ է ինչ անել, ապաշխարել։ Այսինքն այդ ընթացքը, որ եթում են 170 աշճանի շրջադարձ այդ ընթացքում պիտի կատարվի, այսինքն մարդը արդեն պիտի դառնա մեջքով արդեն մեղքին, անիրավությանը, կորուստի կյանքին, գործերին եւ դեմքով դեպի Աստված, այսինքն շրջվել դեպի դեմքով Աստված, այսի պատկերավոր ենք ասում, նես չի որ Աստված ստեղա, պետք է այս կողմ շրջվենք, էլ այսինքն դա նշանակում է ինչ անել, դառնալ դեպի Աստծո կամքին, խորհուրդներին, ծրագրերին, նպատակներին, պատվիրաններին, այսինքն մարդ, որը թողնում է իր չար գործերը, խորհուրդները, դառնում է Աստծո խորհուրդներին, Աստծո ուզած կյանքին, Աստծո ուզած ծրագրերին, որ Աստծո ուզածով ապրի։ Սա դարձ է դեպի Աստված, ապաշխարություն դեպի Աստված։ Եվ սա պիտի կատարվի մարդու կյանքում իր փրկության համար։ Կարևոր բան է, պահանջ եւ հասկանում ենք ինչ որ առանց դրա չի կարող փրկվել, որովհետեւ առանց դրա ինքը մեղքի կյանքով ապրելու եւ անպայման կորուստ կգնա։ Եվ ես կուզեմ մի օրինակով ուղակի ապաշխարության մի կարևոր պահի վրա կանգ առնեմ, ոչ ամբողջի, Պողոս Առաքյալի ապաշխարության օրինակը պիտի ձեզ համար կարդամ եւ այնտեղ ուշադրություն դարձնենք եւ տեսնենք, որ նախ եւ առաջ ամենակարևոր, ասենց ասած, փոփոխությունը, որ այդ մարդու կյանքում կատարվում է ապաշխարելիս, դա է սրտի փոփոխություններն են։ Դա այդ դարձը նախ իր սրտում է կատարվում, իր մեջ է կատարվում, եւ հետո որպես արդյունք իր կյանքի մեջ գործերով, պտուղներով անպայման կերևա։ Որտեղ միշտ հիշեք Սուրբ Գիրքը հստակ էս բանն է ասել. մարդը ինչ սրտի տեր է, այդ կյանքի տեր էլ կլինի։ Եթե մարդը սրտով օրինակ նախանձ է, օրինակ եմ ասում, իր գործերի մեջ կերևա այդ նախանձությունը, ագահ է իր սրտով, իր սիրտը ագահ սիրտ է, իր գործերով ագահություն կերևա, ագահ բաներ կանի, բաներ, որ կերևա, որ ինքը ագահ է։ Ուրիշտեղ Սուրբ Գիրքը ասում է, ամեն զգուշությունից առավել զգուշություն արեք ձեր սրտին, ինչու համար տեն շատ զգուշ լինես քո սրտին, որովհետև ասում է այնտեղից է կյանքի ելքը։ Այսինքն քո սրտից բխում է քո կյանքը։ Ինչ սիրտ ունեցար, ինչ խորհուրդ, ինչ որոշում, ինչը հետ համաձայնվեցիր, հոժարվեցիր, հավանեցիր, էդ էլ ապրելու ես, ուրիշ բան չես անելու։ Էդ էլ անելու ես։ Եվ հետաբար մինչև որ մենք պիտի օրինակ ունենանք ապաշխարության պտուղներ, Աստծուն հաճելի կյանք, այսինքն Աստծո ուզած կյանք, նախ հետի մեր սրտում պիտի էդի հաստատվի։ Այդ փոփոխությունը մեր սրտում պիտի կատարվի։ Մեր սրտում պիտի այդ ընտրությունը լինի։ Մեր որոշումն ու հոժարումը կատարյալ, բացարձակ եւ ասենց ասած ընդմիշտ մի որոշում։
Եվ ինչ որոշում բնական է, եթե դառնում ենք դեպի Աստված սրտով նախ, դա նշանակում է ինչ պիտի անենք, ամբողջ սրտով պիտի հոժարվենք իր կամքը կատարելուն։ Եվ իր մեր, ասած ասած, կյանքի բոլոր պահերի մեջ դա պիտի արտահայտվի։ Ուրեմն Գործարքայլոց 9-րդ գլուխ առաջի խոսքից որ կարդում ենք մինչև 9-րդ խոսքը, հետո գուցե կշարունակենք, ասում է, բայց Սողոսը, իհարկե այստեղ Պողոս չի ասում, Սողոս, որտեղ մինչև ապաշխարելը Սողոս, Սավուղ անգամ այդ անուններով էր Պողոսը կոչվում, հետո նոր Սուրբ Գիրքը նրան ներկայացնում է նաև մեկ այլ անով Պողոս։ Հիմա թե փոփոխությունը ոնց էր, ինչպես կատարվեց, ամենայն դեպս, որ ասում է Սողոսը, դա նույն Պողոսն է, էլի, մինչև ապաշխարելը։ Բայց Սողոսը դեռ սպառնալիք եւ մահ շնչելով Տիրոջ աշակերտների վրա քահանաների մոտ եկավ եւ նրանից թղթեր խնդրեց Դամասկոս ժողովարանների վրա, որ եթե մեկին գտնե այն ճանապարհին հետևող մարդիկ կամ կանայք, նրանց կապած բերե Երուսաղեմ։ Ուրեմն Պողոսը ասում է մահ էր շնչում քրիստոնյաների հանդեպ, այսինքն պատրաստ էր սպանելու, բռնելու, բանտ գցելու, այս գործողությունների մեջ էր։ Հատուկ գնաց քահանաների մեջ մոտից, ասենց ասած թույլատրություն, ոնց որ թուղթ վերցնես, որպեսզի իր գործողությունները իբր թե օրինական լինի, որ գնա Դամասկոս, այնտեղ հավատացյալներին, Քրիստոսին հավատացողներին բռնի, բերի եւ ասես չարչարակ տանջանք նեղություն տա։ Ասում մահ էր շնչում։ Եվ ասում եւ նա գնալիս մոտեցավ Դամասկոսին եւ հանկարծակի նրա 4 կողմը լույս փայլեց երկնքից։ Եվ նա գետնի վրա ընկած մի ձայն լսեց, որ ասում էր նրան. Սավուղ, Սավուղ, ինչու ես ինձ հալածում։ Եվ նա ասեց. Ո՞վ ես, Տեր։ Եվ Տերն ասեց. Ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես։ Դժվար է քեզ խթանին քացի տալ։ Եվ դողալով ու զահրելով ասեց. Տեր, ինչ ես կամենում, որ անեմ։ Եվ Տերը ասեց նրանց. կանգնիր եւ մտիր քաղաք եւ կասվի քեզ, թե ինչ պետք է քեզ անել։ Բայց այն մարդիկ, որ նրա հետ գնում էին, ապուշ կանգնած էին, ձայնը լսում էին, բայց ոչինչ չէին տեսնում։ Սողոսն էլ վեր կացավ գետնիցը, իր աշկերը բաց արավ, ոչ ոքի չէր տեսնում, եւ նրա ձեռքից բռնած մտցրին Դամասկոս։ Եվ 3 օր չէր տեսնում եւ ոչ ուտում էր եւ ոչ էլ խմում։ Սուրբ Գիրքը չի ներկայացնում, որ որևէ տեղ Սավուղը Հիսուսի հետ հանդիպել էր եւ հալածել էր, նեղություն էր պատճառել։ Սավուղը Հիսուսի ժողովրդին էր նեղություն պատճառում։ Բայց Հիսուսի ժողովրդին չէր նեղություն պատճառում հենց այնպես տեղը։ Նրա պատճառով, որ նրանք Հիսուսի ժողովուրդ են, որ Հիսուսին են պաշտում, նրա կամքն են կատարում, այսինքն Հիսուսի անունի պատճառով, խոսքի պատճառով էր հալածում այդ ժողովրդին։ Հիսուսին ատելու պատճառով էր, Հիսուսի ճանապարհը ատելու պատճառով էր անում։ Եվ հետաբար ինքնըստինքյան դառնում է Հիսուսն էր պատճառը, դրա համար ասեց. ինչու ես ինձ հալածում։ Նաև այստեղ տեսնում ենք Հիսուսի համար Տերը անտարբեր չի իր ժողովրդի հալածանքին, մեզ արած Տիրոջը արած, որ շատ տեղերում ասում է ձեզ կպած, իմ աչքի բիբին կպած։ Այստեղ խփում եմ, այդքան չի ցավում, խփում եմ չի ցավում, բայց մի հատ խփեմ աչքից, դες ցավը տալիս։ Իսկ ամենացավոտ տեղն է։ Տիրոջը ցավը տալ, Տիրոջը ցավը տալը իր ժողովրդին հալածել է, այո։ Եվ ասում էր, դա նույն ցավն է, ոնց որ իրան տված ցավ, ասում էր, ինչու ես ինձ հալածում։ Եվ այս խոսքը, չէ, ասեց, դժվար է խթանին քացիով տալ, այսինքն բռունցքով կամ տա նշանակում ոնց որ մի սուր բիզլնի, դու ուզենաս այդ բզին խփես, օրինակ վնաս տաս, այն էլ ձեռով։ Խփելու ես այդ բիզը քո ձեռը մտնի, բիզը ոչինչ չի լինելու, բայց դու վնասվել ես, որտեվ քո ձեռն է մտնելու։ Սավուղը այդ գործողության մեջ էր։ Արդյունքում Աստված հաղթելու էր, Քրիստոսին ոչինչ չէր կարող նա անել։ Այսպես էր։ Եվ հետաքրքիր է, ինչ կատարվեց։ Անմիջապես զարմանալի փոփոխություն։ Այն մահ շնչողը, թարսված, հակառակվողը, որ Քրիստոսի ճանապարհին հետ կապված ուներ, երբ որ այս հայտնությունը ունեցավ ճանապարհին, տեսնում ենք, իր մեջ անմիջապես իր սրտում կատարյալ մի հատ փոփոխություն կատարվեց։ Տեր, ինչ ես կամենում, որ անեմ։ Այս հարցը տվեց։ Այսինքն այս հայտնությունը ընդունելուց հետո նա որոշեց, ամբողջ սրտով որոշեց, որ ինչ որ Տերը Հիսուսը, որ հասկացավ ով է իր հետ խոսողը եւ հասկացավ այս իրականությունը, որ ինքը սխալ է եղել։
ինքը սխալ է եղել, որովհետև հարություն է առել Հիսուսը եւ իր հետ հիմա խոսում է։ Եվ որ ինքը ճանաչեց իր ճշմարտությունն ու իրականությունը, բացահայտեց իր մեղավորությունն ու չարությունը, ինքը որոշեց, որպեսզի ել այդ կյանքով չապրի, ել այդ ընթացքը չունենա։ Ինչ ես կամենում անեմ Տեր։ Եվ Տեր ասաց մտի քաղաք քեզ կասվի։ Եվ մարդու ասենց ասած սրտով դառնալը Աստծուն, որ նախ քո ներքնաշխարհում, քո էության, քո մտքերի, քո մեջ է դա կատարվում, հետո դա քո կյանքի մեջ պիտի արտահայտվի, հենց այսպես պիտի լինի։ Այսինքն մարդը պիտի ամբողջ սրտով այս ընտրությունը կատարի, սրա հետ հոժարվի, որ իր կյանքի բոլոր հարցերում պիտի Տիրոջ կամք կատարի, նրա ուզածը հարցնի, նրա ուզածը հասկանա, նրա կամեցածը իմանա եւ էտանի, ուրիշ ոչ մի բան։ Երբ որ մարդը ամեն հարցերի համար այսպես որոշել, կատարյալ 100% որոշում, հարցը էս չի, կարում ա տենց ապրել, թե չէ։ Նախ որոշումը քո ձեռն է, դու կարաս այդ կատարյալ որոշումը կայացնես, եթե կամենում ես։ Ապա իր կյանքի մեջ այո շատ հարցեր արագ կհարթվեն, որովհետև ուղիղ է քո սիրտը, ճիշտ որոշ բան ասած դարձա կատարվել քո սրտի մեջ առ Աստված, բնականաբար այն ինչ որ մի ժամանակ սխալված էր, օրինակ սրա կամքն էր կատարում, այս բարեկամին էր խաթրանում, այս հարազատին էր խաթրանում, շահիդ համար էր ինչ որ քայլեր կատարում, օրինակի համար, եւ այլը, այս հարցերը կպարզվեն, կլուծվեն, որովհետև դու որոշել ես արդեն ում կամքը կատարես Տիրոջ, Հիսուսի։ Հենց այս հարցերը առնչվեցիր, էլ առաջվա նման չես մտածելու։ Բեր սենց անեմ, որովհետև ես ինձի շահա, բեր սենց անեմ, որովհետև ես ինձի բարեկամա, բա մարդա, ասում է, չանեմ կնեղանա, այսինքն առաջնորդվել ուրիշների կարծիքով, առաջնորդություններով, ուրիշներից ազդված, քո շահի համար, քո փառքի համար, ինձի շահա, փառքա, բեր այսպես անեմ, այնպես անեմ։ Եթե մենք ապաշխարում ենք, դառնում ենք Տիրոջը, եւ մեր սրտերի մեջ այդ փոփոխությունը պիտի կատարվեն, ապա սավուղի նման մենք հենց պիտի լինենք։ Այսինքն որոշենք հենց սա, որ ամեն բանում պիտի մեր Աստծո, մեր Քրիստոսի կամքը իմանանք ու միայն այդ դեպքում կատարենք, երկրորդն էլ մեր կյանքում լիքը հարցեր են առաջանալու։ Բոլոր այդ հարցերում նույն այս հարցը պետք է մենք տանք. Տեր, ինչ ես կամենում, որ անեմ։ Այսինքն, ո՞րն է քո կամքը։ Ես քո կամքն եմ ուզում անեմ, ուրիշ ոչ մեկի։ Տանդ մեջ կլինի, հարևանիդ հետ կապված կլինի, պետության հետ կապված կլինի, այս ինչ անձի եւ այլը, այս ինչ խնդրի, գործի, բոլոր հարցերում։ Ես տեսել եմ մարդիկ, որ գալիս են, գիտեն Աստծո կամքը։ Գիտեն, լավ էլ գիտեն Աստծո կամքը շատ հարցերում, բայց այտենց էլ իրանք իրանց սրտում այդ բան դարձը չեն ունեցել, այդ ապաշխարությունը չեն ունեցել, որ պտուղն էլ ապաշխարության ըստ դրա լինի։ Իհարկե մեկը կարող է ձևական ասի ինչ ես կամենում անեմ, Տեր, դա իրան անի, ասի հարցը չի, հարցը որ հարցնում եմ իմանալու եւ հնազանդվելու համար։ Մինչեւ հնազանդվելը քո սրտում դու պետք է հնազանդվես։ Քո ընտրության մեջ պետք է հնազանդես, հետո կյանքով կհնազանդես, որովհետև Տերը ուղիղ սրտեր է փնտրում երկրի վրա գրված է։ Նայում է, դիտում է բոլոր երկիրը, որ զորացնի նրանց, ում սիրտը ինչ է, ուղիղ է Տիրոջ հետ։ Թող ոչ մեկ չասի, ես ես մեղանչեցի, որովհետև սենց ասած չգիտեմ, ինչ որ պատճառներ, որովհետև քո սրտում չկար այդ հարցում ապաշխարություն։ Այսինքն չկար այս հարցը, Տեր, կամենում ես, թե չես կամենում, էսի անեմ։ Կարա մարդ ինչ որ հարցերում սխալվի, ասենք Աստծո կամքի տեղը շփոթվի, կարա մարդը էլի։ Իմանա թե էսի Աստծո կամքն է, տենց անի, հետո պարզվի հեչել էդի Աստծո կամքը չի։ Էդի կարա լինի, ես չեմ ասում չի լինի։ Բայց էլի Աստված, ասենց ասած, այդպիսիներին, որ տենում այս մարդը անկեղծ է եւ շփոթված ու մոլորվածին հետ կբերի ճշմարտության։ Չի մնա մարդը երկար տենց։ Ուրեմն այդ հարցը ձեզ տվեք։ Ավելի ճիշտ այդ ձևով ձեզ քննեք։ Ես անում եմ այդպես իմ կյանքի մեջ։ Եթե այդպես ուրեմն իրոք դու սրտով Հիսուսին դառած, Աստծուն դառած մարդ ես, ամեն ինչում էլ ուզում ես Աստծուն հաճելի լինի, հենց դա կոչվում է ապաշխարություն։ Եվ Տեր մենք Պողոսը հենց այնպես չասես, ինչ ես կամենում անեմ Տեր։ Շարունակությունը որ կարդում ենք, իրոք Աստված ինչ ասեց, էդ էլ արեց։ Տիրոջ համար մեռնելու էր էթում ինքը։ Տեղ կար գնում էր ավետարանչություն անելու, Տերը հայտնություն է տանում, այս տարածքը չմտնես։ Պետք չի հիմա։
Չէր մտնում։ Ստեղ մնա, թեկուզ նեղություն կա, դժվարություն կա, հալածող կա, մեծ թշնամիներ կան, բայց ստեղ մնա քարոզի, մնում էր։ Ինչ ես կամենում անեմ Տեր։ Ինքը հարցի մեջ էր անդադ Տիրոջ հետ, եւ Տեր իր կամքն էր հայտնում։ Եվ շատ ժամանակ գիտեք խի կարող մարդուն Տիրոջ կամքը նաև չհայտնվի, չհասկանա, որովհետև ինքը իրականության մեջ սրտում չունի այդ ընտրությունը, որ հասկանա։ Այսինքն Տերը ասի էլ չասի էլ ինքը չի ընտրելու։ Ձևական փնտրել կարա լինի դա։ Այդպես է։ Եվ տեսնում ենք, արդեն սրտի ապաշխարությունից կյանքի պտուղներ, սրտի փոփոխությունից, ընտրությունից կյանքի գործեր։ Շարունակության մեջ ինչ ենք տեսնում, ասում է, ինքը աղոթք էր անում Տիրոջը, եւ Աստված Անանիա անունով մի քրիստոնյայի հավատացյալ մարդ ուղարկեց, եւ նրա վրա ձեռք դրվեց, նա աշկերը բացվեցին, նա մկրտվեց, եւ հելավ ասում է սկսեց ինչ անել, այն ինչ որ հակառակ էր խոսում Քրիստոսին, Քրիստոսի ճանապարհին, հակառակ սկսեց խոսել Քրիստոսի Աստծո որդի լինելու, փրկիչ լինելու, թագավոր լինելու մասին։ Անկամ Ֆիլիպեցիս թղթում ինքը իր ապաշխարության մեջ մասին էս ասում, շատ բաներ կար, որ ինձ աշխարհի տեսակետից շահ էր երևում։ Եվ ինքը թվարկում է իր ազգի պատկանելությունը, ցեղային պատկանելությունը, իր փարիսեցի լինելը, հոգևոր կերպարանք ունենալը, օրենքի նախանձավոր լինելը, ասում սրա կարծես թե այնց հավատացյալ մարդ է ես ինձ տեսնում, Պողոսը ասում, բայց ասում այդ ամեն ինչը աղբ համարեցի, որ Քրիստոսին շահեմ, որ նրա հարությանը հասնեմ։ Այսինքն այսպիսի ապաշխարություն, մերժեցի ամեն տեսակ բաներ։ Շատ բաներ կա, որ էդի քո հասկացածն է, աշխարհի դրվածքն է, հայրերի ավանդույթն է, հայրերի սովորույթն է։ Դու պետք է չասես, դե սրանք հոգևոր բաներ են, հասկանալի է, ես պետք է պահեմ, պրոստը որ գողանում է, էլ պետք է չգողանամ, սուտ է խոսում, էլ պետք է չխոսամ։ Ոչ, ամեն հարցերը, այդ հարցերն էլ պետք է նայես, լավ, ես մինչև այսի հոգևոր եմ համարել, հոգևոր պահվածք ու քայլ եմ համարել ու արել եմ։ Հիմա նայեմ, իմ Տերս էդի իրոք նրանից է եւ հավանում եմ։ Դրա համար ստեղ կա Սուրբ Գիրքը ասում է Իսրայելին ասում է. «Ով Իսրայել, երբ որ դառնալու կլինեք, դեպի ինձ դառեք»։ Ես որ կարդում եմ ասում եմ, բայց ո՞ր պետք է դառնան Տեր Աստված։ Մեկ էլ նայում ես այս կուրքից հրաժարվեցին, հիասթափվեցին, դառան այն կուրքին։ Այս կուրքից հրաժարվեցին, դառան այն կուրքին, վերջ-վերջո Աստծուն չդառան։ Էնի թողում են, բայց Աստծուն չեն դառնում։ Եվ ուշադրություն դասեք, Անանիայի մոտ ուղարկեց Աստված Տերը։ Տերը չասեց, «Էս արա, այն արա, այն արա», ասեց, «Քեզ կասվի»։ Հարցեր էլ կան, կարող է հենց այդպես քեզ էլ ասի, «Քեզ կասվի»։ Այսինքն դու պիտի այն մարդկանց պատվես եւ նրանցից օգտվեց, ում որ Աստված դրել է առաջնորդելու հարցում, շնորհք է տվել եւ կարողություն տվել։ Այսինքն ապաշխարության մեջ դա էլ է մտնում։ Հարցեր կա, կարող դու չես էլ կարող կողմնորոշվես։ Գնաս ինքնագլուխ քայլեր անես, կարող անես մեծ վնասներ բերես, անես խղճմտանքի տակ ընկնես, ոնց որ ասենք դրանի շկարնաս էլ ազատվես այդ քո խղճմտանքից։ Դրա համար Տերը դրել է, որ քեզ ասուղել լինեն։ Իր կամքը հարց իմանաս այն մարդկանցից, ում որ Աստված որոշել է նրանց միջոցով քեզ քո իր կամքը հաղորդի։ Ոնց որ Պողոսին ասեց, քեզ կասեն։ Եվ ով ասեց, եկավ Անանյան ասեց, հետո էլի եւ այլ եւ այլ։ Չենք ասում, ընդհանրապես Աստված միջնորդված է միշտ խոսում, որևէ մեկի միջոցով ասում, բայց շատ հարցեր կա, այո, միջնորդված է իր ծառաների ուղարկած լինելով, որպես իր ծառաներ, իր խոսք ունեցողներ, ասում են նրան լսի ինչ որ ասում է։ Էս էլ է կարևոր։ Ուրեմն Աստված մեզ օրհնի, որպեսզի մենք իրոք մեր սրտում այս կատարյալ ընտրությունն ու դարձը ունենանք եւ դրանից հաջողությունա լինելու մեր կյանքի մեջ, որ Աստծո ուզած պտուղներ ունենանք, կյանքով ապրենք։ Հովհաննես Մկրտիչը քարոզելիս ասում էր ապաշխարեցեք եւ ինչ ապաշխարության արժանի պտուղներ բերեք։ Այսինքն իսկ դա նորից ասում սրտից է գալիս եւ դրանից հետևանք պտուղներն է լինում անպայման։ Աղոթք անենք այս խոսքի համեմատ։